Հոկտեմբերի 23-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Մեր երկիրը շարունակում է գտնվել հյուսիսարևմուտքից ներթափանցող արկտիկական ցուտոտային հոսանքների ազդեցության գոտում, որոնք առաջիկա 5 օրերին կմնան մեր տարածաշրջանում։ Արբանյակային լուսանկարացույց է տալիս, որ այս պահին բացառությամբ Սյունիքի հանրապետության մի ուշ շրջաններում տեղումնաբեր անապատության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը հանրապետության գրեթե ողջ տարածքում կդիտվի առանց տեղումների եղանակ, բացառություն կկազմի Սյունիքը, որտեղ թույլ տեղումները կշարունակվեն։ Վաղը ցերեկը երկրի ողջ տարածքում տեղումներ չեն սպասվում, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում մարզերում։ Շիրակում տեղումներ չեն լինի, գիշերը մարզում սպասվում է 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է։ Օրը առանց տեղումների կանցնի նաև Կոտայքում, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 4-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 10 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտիներում գիշերը 1-ից 3, ցերեկը 11-ից 13 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում սպասվում է փոփոխական անպամատություն, սակայն տեղումների հավանականությունը փոքր է, գիշերը մարզում սպասվում է 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 7-ից 11 աստիճան տաք է։ Լոռի Տավուշ հատվածում տեղումներ չեն լինի, լոռիում գիշերը սպասվում է 0-ից 5 աստիճան ցուրտ, ցերեկը 10-ից 14 աստիճան տաք է։ Տավուշի մարզում գիշերը պետք է սպասել 2 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Արագածոտնում սպասվում է առանց տեղումների օր, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 7 աստիճան ցուրտ, ցերեկը 6-ից 9 աստիճան տաք է։ Նախալեռներում գիշերը 1 աստիճան ցրտից 3 աստիճան տաքություն է, ցերեկը 11-ից 15 աստիճան տաք է։ Արարատյան դաշտում առանց տեղումների եղանակը կպահպանվի, Արարատում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն, Արմավիրում գիշերը 0-ից 3, ցերեկը 14-ից 16 աստիճան տաք է։ Հայոց Զորում օրը կանցնի առանց տեղումների, լեռնային գոտիներում գիշերը կանխատեսվում է 3-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 5-ից 8 աստիճան տաք է։ Նախալեռնային գոտիներում գիշերը 0-ից 4, ցերեկը 14-ից 17 աստիճան տաք է։ Սյունիքում գիշերը սպասվում են թույլ տեղումներ, ցերեկը տեղումները կդադարեն։ Հովիտներում գիշերը կանխատեսվում է 2-ից 6, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն։ Նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 5 աստիճան ցուրտ է, ցերեկը 7-ից 11 աստիճան տաքություն է։ Երևանում սպասվում է առանց տեղումների եղանակ, գիշերը մայրաքաղաքում սպասվում է 1-ից 3, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեր սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։